Ողջույն է RTN-ի եթերում ներ ամերիկյան սոցիալ-տնտեսական լուրերն են։ Էլեկտրաշոկ ավելի հստակ հոսանքի սակագինը կբարձրանա Glendale քաղաքում։ Glendale Water and Power-ի սակագների բարձրացման նախագծով առաջարկվում է այս դեկտեմբերին թանկացնել էլեկտրաէներգիան 14.8%-ով։ Այնուհետև 24 թվականի հուլիսին ևս 11.3%-ով։ Իսկ դրանից 1 տարի անց 25 թվականի հուլիսին բարձրացնել հոսանքի սակագինը ևս 11.3%-ով։ Glendale Water and Power-ից հայտնել են, որ հոսանքի թանկացումը անհրաժեշտ է երկարաժամկետ ծրագրերի համար, հատկապես վերականգնվող էներգիայի նախագծերի ոլորտում։ Glendale Water and Power-ը պարտավորվել է մինչև 2030 թվականը հասցնել վերականգնվող աղբյուրներից բնակիչներին էլեկտրաէներգիայի մատակարարման տեսակարգը ընդհանուր մասնաբաժինը 60%-ի, այսինքն 2030 թվականին Glendale-ում սպառվող հոսանքի առյուծի բաժինը պետք է լինի վերականգնվող աղբյուրներից, այսինքն պետք է արտադրվի այլ աղբյուրներից, ոչ թե ավանդական։ Դրա համար իհարկե անհրաժեշտ են խոշոր ներդրումներ։ Glendale Water and Power-ի գլխավոր տնօրեն Մարկ Յանգը հայտնել է, որ հոսանքի սակագնի բարձրացումը պայմանավորված է նաև էլեկտրական տրանսպորտային միջոցների ավելացմամբ, ինչը զգալի ծանրաբեռնվածություն է ստեղծում էլեկտրահաղորդման համակարգերի ցանցերի համար։ Glendale-ի քաղաքային խորհրդի անդամները նշում են, որ հոսանքի թանկացումը կբարդացնի բնակիչների կյանքը, քանի որ զգալի կավերացնի կոմունալ ծախսերը։ Ամեն դեպքում Glendale Water and Power-ը նախատեսում է ներկայացնել սակագների վերաբերյալ նախագիծը այս նոեմբերին։ Եթե Glendale-ի քաղաքային խորհուրդը հաստատի այն, էլեկտրաէներգիան կսկսի թանկանալ արդեն դեկտեմբերից, եւ առաջիկա 3 տարում հոսանքը ընդհանուր առմամբ կթանկանա ավելի քան 35%-ով։ Այս պահին Glendale-ի բնակիչները հոսանքի համար 1 կիլովատի համար վճարում են 25 սենտ, ինչը 19%-ով ցածր է Կալիֆոռնիայի միջին մակարդակից, այսինքն դրույքաչափը 19%-ով ցածր է, սակայն մոտ 40%-ով բարձր է ազգային մակարդակով էլեկտրաէներգիայի դրույքաչափից։ Ազգային սակագինը 18 սենթ է միջինում 1 կիլովատի համար։ Glendale-ում էլեկտրաէներգիայի սակագնի սպասվող բարձրացման վերաբերյալ լուրը նախագիծը խնդրել ենք մեկնաբանել Glendale-ի քաղաքային խորհրդի անդամ Արդի Քասախյանին։ Ողջույն, պարոն Քասախյան, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար, մեր հարցին պատասխանելու և զանգին պատասխանելու համար։ Որքանով էր սպասված այս առաջարկը և կհաստատվի այն արդյոք։ Սա արդեն սպասված էր, որտեղ տարիներով գիները չեն բարձրացվել և մանավանդ, որ ոչ միայն չեն բարձրացվել, բայց բավարար չեն բարձրացվել, որտեղ մենք ունենք մի շարք մեծ պրոջեկտներ, որ պետք է կատարենք, որ կապատեն էլեկտրաէներգիայի հուսալիության հետ, բնապահպանական կայունության հետ, համակարգի մեր էլեկտրական ֆինանսական ապշության հետ, և ինչպես բոլոր գիտեն, դժբախտաբար ամեն ինչի գիները բարձրացել են, սկսած կաթից և ձվեղենից, թե նավթից և ուրիշ ամենից, և քաղաքը դրանցից ազդվում է, ոչ թե ուղիղ ձևի, բայց երբ ամեն ինչի արժեքը բարձրանում է, բնականապես քաղաքի սպասարկությունների գիններն էլ պիտի բարձրանան, բայց հատուկ այս բարագային կապատեն մի շարք աշխատանքի հետ, որը պիտի հաստատի, ինչպես նշեցինք, մեր էլեկտրաէներգիայի հուսալիության հետ։ Մենք Solar արևի ճարակայքներով ստեղծվող էլեկտրականության մեծ պրոջեկտներ ունենք քաղաքում, որ պիտի փորձենք իրականացնել, նաև մեր գլխավոր էլեկտրակայարանի վերանորոգումը, որ ավելի քիչ արտադրվող էլեկտրական բնական գազով մոտորներով պիտի հաստատվի Grayson Power Plant-ի վերանորոգումը։ Եվ այս ամենը մեծ պրոջեկտներ են, որ տասնյակ եթե ոչ հարյուր միլիոն դոլարների արժեք ունեն, և դժբախտաբար պիտի դա դրանց ֆինանսական գինը փոխանցվի մեր բնակիչներին և բիզնեսներին։ Հիմա թե ինչ է առաջարկվել մեզի, ես համաձայն եմ Նետոմասիչյան համայնքի հետ, որ հարվածը շատ շուտ և շատ ծանր ձևի է ներկայացվում, և ես կուզենայի, որ դա ոչ թե հետաձգվի, որտեղ ի վերջո պետք է դա մենք վճարենք, բայց ավելի թեթև և ավելի նվազագույն ձևի տոկոսային արժեքները բարձրանան։
Այժմ էլեկտրական և ջրի բաժինը առաջարկում է 14.8% առաջին տարվա ընթացքում, մինչև դեկտեմբերի 1-ը, և հետո 11.3, և հետո ևս նորից 11.3. Իսկ դա հետևի 3 տարվա ընթացքում ես կարծում եմ շատ մեծ հարված կլինի շատ մեր բնակիչներին, և պիտի աշխատենք, որ փորձենք տեսնենք ուրիշ ինչ միջոցներով կարող ենք հետևացնել այդ գնի հարվածները, բայց ընդհանրապես մենք ֆինանսական իրականություններ ունենք, որ մեր առաջ կանգնած են, և դժբախտաբար, որովհետև անցյալ քաղաքապետարանի խորհրդների նիստերը չէին քննարկել այս հարցերը և չէին լուծել, լուծումը հիմա մեր առաջ է նստած, և մենք պետք է փորձենք գտնել ձևը, ինչպես կողմնորոշվենք և առաջ գնանք ապահովելու Գլենդելի էլեկտրական ապագան։ Շնորհակալություն, պարոն Խասախյան, հույս ունենանք, որ բնակիչները իսկապես ի վիճակի կլինեն հաղթահարել այս մարտահրավերը, որը իսկապես մարտահրավեր է, հաշվի առնելով գնաճի ընդհանուր մակարդակ ամբողջ Կալիֆորնիայում, Լոս Անջելես քաունթիում և անշուշտ Գլենդելում։ Շնորհակալություն, պարոն Խասախյան, մեր հրավերը ընդունելու, մեր հարցին պատասխանելու համար։ Շնորհակալ ենք ձեզ։ Ամեն դեպքում, եթե ունեք հարցեր Գլենդելում հոսանքի վճարի վերաբերյալ կամ ցանկանում եք օգտվել հոսանքի համար նախատեսված սոցիալական աջակցության ծրագրերից, կարող եք զանգահարել 855-550-4497 հեռախոսահամարով, սա Glendale Water and Power-ի հեռախոսահամարն է։ Մյուս թեմաները, երկու դեղատների կողոպուտ, որոնց սեփականատերերը հայեր են, Los Angeles-ի Police Department-ից հայտնում են, որ այս երկու շաբթի գիշերը ժամը 3-ի սահմաներում թահանգայում Miracle դեղատունը ենթարկվել է կողոպուտի։ Հենց այդ նույն օրը Լուսադեմի ժամը 4-ին դարձյալ թահանգայում նույն ճակատագրին է արժանացել նաև Remedy Drugs դեղատունը։ Դեղատներից մեկի սեփականատերը ABC7-ին տված հարցազրույցում նշել է, որ իր դեղատունը արդեն 3-րդ անգամ են ներխուժում գիշերը։ Տեսախցիկները արձանագրել են կողոպուտի դեպքերը, հանցանքին մասնակցել է մինչև 4 անձ, կասկածյալներին հաջողվել է փախչել։ Լոս Անջելեսի ոստիկանական բաժանմունքը հետաքննում է միջադեպը և որոնում կասկածյալներին։ Մենք կհետևենք իրադարձության զարգացմանը, դեպքերի զարգացմանը և կներկայացնենք ձեր ուշադրությանը։ Եվ վերջում էլ բենզինի գնի մասին, բենզինի գինը Լոս Անջելես քաունթիում 1 գալոնը էժանացել է վերջին 1 շաբաթվա ընթացքում, նվազել է մոտ 6 սենտով և այժմ արժե $5.20 միջինում։ Բենզինը էժանացել է նաև Օրինջ քաունթիում, այնտեղ ևս 5-ից 6 սենտով, հասնելով $5.35 այս երկու շաբթի օրը։ Հարավային Կալիֆոռնիայի ավտոմոբիլային ակումբից հայտնում են, որ գազի տեղականգները դեռ կիչնեն ձմեռային խառնուրդի բենզինի Winter Blend-ի մանրածախ շուկայում վաճարքի հետևանքով ավելացել է շուկայում բենզինը։ Ամեն դեպքում մինչև տարեվերջ բենզինի գինը զերծ կլինի բարձրացումից, կանխատեսում են փորձագետները։ Այսօրվա համար այսքանը, շնորհակալություն, որ հետևում էիք, կհանդիպենք ուրբաթ օրը ARTN News-ի շրջանակում։ Տեսություն։